κάμερα είναι ρίξεν. Παγιερικό αργαζόν ερωστατή το γνωρ. Παγαγίζνε ιεθερού. Շարունակվում են շնորհավորանքները, բարեմաղթանքները կանաց նվիրված միամսյակի շրջանակներում։ Ենթադրելի էր, որ այս ընթացքում մենք էլ պիտի խոսեինք այս տոնայնության մեջ, սակայն այս ֆոնի վրա այսօր մենք խոսելու ենք կանաց նկատմամբ բռնությունների մասին։ Զրույցի համար այսօր ես տաղավար եմ հրավիրել, սիրով ներկայացնեմ իմ հյուրերին, համեցեք Լիլիթ Գրեյան, ծրագրի փորձագետ, Հեղինե Մկրտչյան, աչակից հասարակական կազմակերպության նախագահ և Լուսինե Հուկասյան, Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի դասախոս։ Հարգաժան հեռուստատիտողներ, ասեմ, որ ծրագիրը հեռարձակվում է պաշտպանված կանայք ու երեխաներ առողջ հասարակություն ծրագրի շրջանակներում, այն հովանավորում է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը։ Սիրելի կանայք, նախ բարև ձեզ, շնորհակալություն մասնակցելու համար, ընդունեք նաև մեր շնորհավորանքները, բարեմաղթանքները, եղեք երջանիկ, եղեք պահանջված։ Եվ այսպես շնորհավորանքներից, ծաղիկներից, գուցե ինչ-որ տեղ պարտադրված ծաղիկներից այն կողմ, այս ընթացքում, ինկատի ունեմ միամսյակի ընթացքում, տղամարդկանց վերաբերմունքը փոխվում է, ինչ-որ բանով զգալի է դա, թե ոչ։ Համեցեք։ Ասեմ, որ համարդկանց վերաբերմունքը իրոք փոփոխվում է այս ամսվա ընթացքում և նկատել է, որովհետև գոնե ծաղկանոցներում մենք տեսնում ենք, որ այսօր հայ տղամարդը անհանգստություն ունի և տեսանք, որ քաղաքում, Գյումրի քաղաքում բազմաթիվ միջոցառումներ կազմակերպեցին և տեսանք, որ անցորդներին կանանց շնորհավորանքներ, ծաղիկներ մատուցեցին շնորհավորանքների տեսքով, որը շատ ողջունելի էր։ Ես կարծում եմ, տղամարդկանց վերաբերմունքը փոխվել, այսպես չեմ կարող միանշանակ ասել, փոխվում է թե չի փոխվում, այնուամենայնիվ շատ գեղեցիկ վերաբերմունքով տղամարդիկ գտնվում են մեր քաղաքում, մեր հանրապետությունում, աշխարհում, որոնք երբևիցե կանանց նահանգների բռնություն չեն իրագործում, և նրանք մեծագույն հարգանքով, խորագույն հարգանքով են վերաբերվում կանանց հանդեպ։ Կարծում եմ, խոսքային տղամարդկանց մասին է, ովքեր ընտանիքում բռնություն են գործադրում, գուցե իսկապես այս մեկամսյակը կազդի նրանց վրա, ինչ որ տեղ կողքը նայելով, հիշելով, որ կանայք իրենց ընտանիքի սյունն են, ասում են տղամարդը, բայց այնուամենայնիվ կին ընտանիքում ավելի խոշոր դեր է կատարում, նա երեխաների դաստիարակությամբ է զբաղվում, նա սերունդ է ստեղծում, կյանքն է շարունակում, տղամարդիկ կարծում են, որ ինչ որ տեղ պիտի փոխեն իրենց վերաբերմունքը։ Լսենք մեր կրտսեր գործընկերոջ, համեցեք Լիլիթ։ Կարծում եմ, Կանաստանը շատ լավ առիթ է, որպեսզի տղամարդիկ կարողանան իրենց զգացմունքները տեսանելի դարձնել և արտահայտել, ինչը շատ քիչ է, նմանատիպ առիթներ շատ քիչ են ստեղծվում և իսկապես կան դեպքեր, երբ զգացմունքները իրենց արտահայտումը պետք է գտնեն։ Եվ կանանց տոնը դրա համար շատ լավ առիթ է, ցանկալի կլիներ, որ դա միշտ այդպես լիներ։ Լավ, այսպես մշտապես բարձրաձայնվում է շիրակցի տղամարդու կոպիտ ու չոր բնավորության մասին, ինչ կարծիքի եք, սա այսպես է։ Միանշանակ երբեք, շիրակում կան երբ շատ բարի հիզահամպույր, բարեհամպույր, բարեկիշտ, հավաքական կերպարի մասին է, հավաքական մի քիչ գուցե, գուցե մի քիչ տարբերվում է շիրակցի տղամարդը, գուցե։ Համեցեք։ Ես կասեի, որ ընդհանրապես տղամարդու դերակատարությունը և կնոջ դերակատարությունը այսպես հստակ առանձնացված է և մենք մեր պսակադրությունների ժամանակ անկապ տեսնում ենք, որ տղամարդը խոսք է տալիս, որ տեր է կանգնելու կնոջը և ասենք հարցնել խոստով այսպես խոստանում է, որ ինքն էլ պիտի լինի հնազանդ։ Այսինքն հենց այստեղից մենք որոշակի հարաբերություններ, ամուսնական առավել ևս, որոնք տեսանելի են պսակադրության մասնակիցների առջև, պսակադրության մասնակիցների առջև, որ այստեղ մենք արդեն խոստանում ենք, որ պիտի լինենք հնազանդ և տղամարդն էլ պիտի լինի տեր։ Տեր գուցե այն առումով, որ թիկուն կլինի, իհարկե մենք երբեմն կանայք շատ ենք շահարկում այդ գաղափարը, որ եկեղեցում մեզ ասում են տեր եմ, բայց գուցե այստեղ տղամարդու
թիգուկ կանգնելու գաղապարն է, ընտանիքը պահելու, ընտանիքը կերագրելու, ընտանիքին մեծ ու լինելու։ Իրոք տիրոջ վարկակիցն է, որովհետև տեր լինել նշանակում է նախ եւ առաջ պատասխանատվություն կրել եւ հոգ տանել։ Այնուամենայնիվ կուզենամ Լիլիթի կարծիքներ լսել, իրոք Շիրակցի տղամարդը այդպիսին է, ինչպիսին այսպես ավանդաբար ներկայացվում է։ Չեմ կարծում, չնայած դա կարելի է նաև ամբողջ հայ տղամարդկանց վերագրել ինչ որ առումներով, բայց դրանով է, որ մենք առանձնանում ենք, դրանով է, որ մենք տարբերվում ենք և դրանից է, որ մենք ունենք ամուր ընտանիքներ, այսինքն ինչպես ունենք մենք հես կանայք և մենք ունենք ուժեղ տղամարդիկ, իհարկե եթե այդ ուժը գործադրվում է տեղին և վերահսկողություն և ուժը իր չափ ու սահմանը չի անցնում։ Ինչու բայց անպայման ուզում, ինչու էի ուզում խոսել այդ մասին, կոպտությունը շեշտադրելով, որովհետև հետաքրքիր է, ինչ կարծիքի եք կոպտություն և բռնություն, սրանք կարելի է մեկը մյուսի ածանցյալը համարել և ինչ-որ տեղ նույնացնել։ Եթե մենք նկատի ունենք հոգեբանական բռնությունը, կոպտության միջոցով կիրառվող, կնոջ կյանքը կառավարելու, վերահսկելու, թելադրելու առումով, սա իհարկե բռնության հետ նույնանում է։ Իսկ եթե ուղղակի մարդը կոպիտ բնավորություն ունի, վարկագիծ ունի, որի համար ես մեղադրում եմ մեզ, հենց մեզ կանանց, այս պարագային գուցե երբեմն կոպտությունը բռնության չի կարող վերածվել։ Այսինքն ինչու է կինը մեղավոր, որ մենք ենք դաստիարակում բոլոր տեսակի և կանանց մայրերին, մայրերին նկատի ունեմ, մենք ենք դաստիարակում, մենք ենք քույրիկներին ասում եղբորդ խաթրին չկբնես, նա տղա է, ես տատ ունեի 80 տարեկան, երկար մազեր ուներ, որ սանրում էր, իր գլխաշորը գցում էր ծնկներին, և հենց որ մի տղամարդ էր մտնում, անմիջապես ծածկում էր մազերը, որ որևէ մեկը չտեսներ։ Քերուս տղան 4 տարեկան էր, նա ներս էր մտնում, մամս դարձյալ ծածկում էր այդ գլխաշորով գլուխը։ Ասում ենք, ինչի համար, ասում է, ինչպես նա հեչ բան չես հասկնա, տղամարդ է։ Այսինքն ծնվածորից մենք տղամարդու գերակայություն, գերադասություն ունենք, տղամարդուն մենք ինչ-որ տեղ, ինչ-որ արդոնություններով ենք օժտում և տղամարդն էլ ընդունում է, ինչու չէ որ։ Բայց դա վատ է։ Դե երբեմն լավ, երբեմն վատ։ Օրինակ Լիլիթը իր խոսքում նշեց, որ հենց այսպես կոպտության մասին էինք խոսում, դրանից է և կանանց հեզությունից է, որ մեր ընտանիքները ամուր են, այո Լիլիթ։ Այո։ Իհարկե։ Ինչ կարծիքի հետ Կենբուկասյանը։ Դե երբ որ մենք մտերձևորում ենք հեզություն, մենք դրանով հնարավորություն ենք տալիս տղամարդուն իր կոպտությունը, եթե այդպես կոպտություն ենք ուզում ասել, դրսևորելու, բայց ես պիտի ասեմ, որ եթե հարաբերություններում առավել ևս ամուսնական հարաբերություններում սեր և հարգանք չկա, բնականաբար այդ հարաբերություններում պիտի լինեն բռնության էլեմենտներ, այսինքն պիտի լինի գուցե նաև ասեմ երկյուղ, հա, բայց նաև պիտի դրա մեջ բռնության էլեմենտներ կլինեն անպայման։ Եվ այստեղ է, որ խախտվում է հավասարակշռությունը ամուսինների միջև փոխհարաբերությունների տեսանկյունից, և ինչու միայն ասենք ամուսնական կամ ընտանեկան փոխհարաբերությունները անհատ հասարակություն փոխհարաբերություններում էլ է տեսանելի, տեսանելի աշխատանքային փոխհարաբերություններում, այնպես որ այդ հարաբերություններում եթե չկա հավասարակշռություն, ներդաշնակություն, բնականաբար կդրսևորվեն բռնության էլեմենտներ, սա միանշանակ։ Եվ բազմից է ասվել, որ բռնությունը դրսևորվում է այն պարագայում, երբ մարդը ունի անկարողություն, անկարողություն իր իրավունքները պաշտպանելու տեսանկյունից, անկարողություն իր վերջին հաշվով իր սոցիալական դերակատարության դերի իրականացման տեսանկյունից, սրանք բազմաթիվ հարցեր են, որ պիտի անձի զարգացման տեսության մեջ շատ հետաքրքիր այսպես առանձնահատկություններ կան, որոնք ուսումնասիրելու արդյունքում դու տեսնում ես, որ մարդը կամ մատ է ագամատ է սևորում այդ տեսակ վարկագիծը, կան պահանջմունքներ, որոնք այսինքն մարդն ուզում է և իր պահանջմունքները բավարարվեն և ինքը անվտանգ լինի, պաշտպանված լինի, այստեղ արդեն դժվարություններ կան, որովհետև հասարակության մեջ վերջին հաշվում մենք տեսնում ենք, որ չկան պայմաններ և մարդը ինչ-որ տեղ նաև արհեստականորեն սահմանափակում է իր գործունեությունը, դրա արդյունքում նաև կարող է դրսևորվել տեսակ վարկագիծ։
Այսինքն բռնությունը ծնվում է նախ, երբ ընտանիքում չկա ներդաշնակություն, չկա համերաշխություն, համերաշխություն չկա սեր, այո, եւ այո, երկրորդ, այսպես ծնող գործոնն այն է, որ տղամարդը չի կարող իրեն պահանջված չի զգում եւ ինչ որտեղ լրացնում է այդ բացը իր ուժը ցուցադրելով ընտանիքում, այո։ Ոչ միայն տղամարդը, իսկ ասեն նաեւ կինը։ Դուք կասեիք նաեւ կինը։ Հավեցեք դիկին գրչը։ Ես կուզենայի Լիլիթը խոսեր այս հարցի շուրջ եւ խոսեր նաեւ այն գրքի մասին, որին գթարգմանում է, եւ ես չէի ուզենա այստեղ մենք կանգ առնենք միայն հայ տղամարդու վարքագծի վրա, որտեղ ընտանեկան բռնությունը երբեք ոչ մի ազգ, ոչ մի կրոն, ոչ մի գույն, ոչ մի ռասա չի տարբերում, նա բռնություն է բոլորի համար։ 1995 թվականին Քոֆի Անանը մարտի 8-ի ուղերձում ասում է՝ «Եկեք նոր հազարամյակ մտնենք այն հեռանկարով, որ ամենուր գենդերային իրավահավասարություն լինի հոգուտ կանանց»։ Այսինքն մշտապես իմանալով ոչ հոգուտ կանանց։ Դրա համար նաև ինքնն է անհանգստություն հայտնում։ Այդքան ծրագրեր, որ կան կանանց նկատմամբ բռնությունները, խտրականությունները վերացնելու, այս բոլոր աշխարհի մակարդակով է։ Մենք շատ քիչ տեղ ենք գրավում այդտեղ։ Գուցե ինչ-որ տեղ մի քիչ կոբիտ բնավորություն ունենք, մի քիչ կոբիտ վարկագից, գուցե մենք երբեմն մշակույթ չունենք հագասությունները ավելի խաղաղ կարգավորելու, դասավորելու, մեր կյանքը ավելի հանգիստ դասավորելու։ Այնուամենայնիվ ես չէի ասի, թե սիրո պակասն է բերում բռնություն, երբեմն սիրող տղամարդը շատ ավելի բռնարար է լինում։ Այսինքն սա վարքագիծ է, բռնարար վարքագիծ է, որ ինքը պիտի դրսևորվի, ներքին ագրեսիա գոյություն ունի տղամարդու մոտ, բացասական էմոցիաներ, հույզեր կան, որոնք պիտի ինչ-որ կերպ դրսևորվեն։ Այ արդակին ազդակներն էլ երբ մի քիչ ավելի խթանող են լինում, այդ դեպքում ագրեսիան ավելանում է, եւ ցույց տանք Լիլիթը խոսի քրքի մասին, այնուհետեւ հարցես ես դարձյալ կուղեմ ես Շիլոն Քրիստիան։ Ինչ քրքի մասին է խոսքը Լիլիթ համացեք։ Քրքը կոչվում է կանայք Վեներայից դրամատիկ մարսից, քրքի հեղինակը ամերիկացի դոկտորատ հոգեբան Ջոն Գրեյնը, եւ քրքը հիմնված է նրա պրակտիկ փորձի վրա։ Հետաքրքիրն այն է, որ բազմաթիվ տարիներ զբաղվել է ընտանեկան հոգեբանի, ընտանեկան հոգեբան է եղել, և իր քիշկը յուրաքանչյուր բալ, յուրաքանչյուր ասված հիմնված է, հիմնավորված է, և ունի իր հիմնավորումը, և ունի իր նախադեպը։ Հետաքրքիրն այն է, որ նա բնութագրում է այսպես. «Կանայք առաջացել են մի առանձին մոլորակի վրա, որը Վեներան է եղել, տղամարդիկ Մարսի, և եղել է մի շրջան, երբ նրանք միայնակ են զգացել իրենք իրենց մոլորակներին, և մեկը մյուսի կարիքն են զգացել, և թե ինչպես են մարսեցիները բացահայտել վեներացիներին, ինչպես են ստեղծել տիեզերանավեր և հասել Վեներա»։ Եվ նույնիսկ այստեղ հեղինակը ցույց է տալիս տղամարդու, այս դեպքում մարսեցու, խելամտությունը և նրա ստեղծագործելու և ուժի, որ նա ստեղծեց տիեզերանավը, նախաձեռնեց և հասավ Վեներային։ Հետո արդյունքում նա ցույց է տալիս տարբեր ընտանեկան կոնֆլիկտներ, մարսեցիների և վեներացիների միջև առաջացած կոնֆլիկտների միջոցով, և շատ-շատ գեղեցիկ պատմություն է, իրականում ամեն ինչ հիմնավորված է, և շատ ուսանելի խորհուրդներ կարելի է վերցնել դրանից։ Այ հետաքրքիր է, այս ժամանակաշրջանում ներկայացվող կոնֆլիկտները և մեր այսօրվա կոնֆլիկտները, որ ծագում են ընտանիքներում, ինչ-որ ընդհանուր եզրեր, հատմանկետեր ունեն, այսինքն նույն պատճառներն են, որ ծնում են կոնֆլիկտներ։ Այո, օրինակ ուզում եմ առանձնացնել հաղորդակցման հետ կապված կոնֆլիկտը։ Պարզվում է, երբ վեներացիները և մարսեցիները հանդիպեցին, տարբեր մոլորակներից մի մոլորակում հայտնվեցին, նրանք պարզեցին, որ ունեն նույն բառաֆոնդը, սակայն նրանց բառաֆոնդը ունի տարբեր կոնոտացիոնի մասներ։ Փաստորեն նրանք խոսում էին նույն լեզվով, բայց արդյունքում արտահայտում են լրիվ տարբեր իմաստներ, և գիտակցելով իրենց այդ կոնֆլիկտի տարբերության մասին, նրանք կարողանում էին համատեղ հաղթահարել այդ կոնֆլիկտը, ինչը մենք չենք գիտակցում։ Այսինքն տղամարդկանց մտքի արտահայտելը և կանանց մտքի արտահայտելը տարբեր են, քանի որ տղամարդիկ խոսում են փաստերով, իսկ կանայք հիմնականում սիրում են օգտագործել գերադրականներ, հուսական երանգավորումներ, որոնք տղամարդիկ սխալմամբ բառացի ընկալելով արդեն իսկ ստացում է, որ հաղորդակցում է չի ստացվում կամ սխալ։ Իսկ հետաքրքիր է, ինչ կարծիքի եք դուք, օրինակ ես մտածում եմ, որ այդ երկուսը, եթե այսպես խելամիտ ձևով են համատեղվում, մեկը մյուսին լրացնում է, ոչ թե խոչընդոտում։ Եթե խելամիտ են իրար հասկանում իսկապես, բայց փաստորեն նրանք խոսում էին տարբեր լեզուներով, ոչ թե տարբեր լեզուներով, այլ նրանք հասկանան, այսինքն նույն երևույթի մասին, այո, նկատի ունեմ։
Նույն երևույթի մասին կանայք մի քիչ խոսում են ծկծկված երկար բառա նախադասություններով, երկարաշունչային զգացմունքային եւ շատ մակտիրներ եւ այլն են օգտագործում, իսկ տղամարդը սիրում է լակոնիկ, կարճ, հստակ, ինչ որ ունի ասելու, ասում է։ Երբ որ տղամարդուն այդքան երկար հեռվից ես գալիս կամ ինչ որ բանով երկարացված ես նրան միտքը դասում, նրան թվում է, թե դու մեղադրում ես իրեն։ Եվ արդեն իսկ ագրեսիա է առաջանում, նա փորձում է հակազդել անպայման կնոջ այդ վերաբերմունքին։ Եվ այստեղից հագասություն է առաջանում, եւ նրանք թարգմանիչ էին օգտագործում, գիրքը այդպես է գտնում, որ պիտի թարգմանիչ օգտագործեն մի առժամանակ։ Թարգմանիչը, այսինքն, այն մի մասն է նրանց մեջ եղած տարածքն է, որ պիտի կարողանան խելամտորեն իրար հասկանալ։ Տղամարդը պիտի ընդունի, որ կինը մի քիչ երկարաշունչ նախադասություններով է խոսում, կինը պիտի հասկանա, որ տղամարդը խիստ լակոնիկ է խոսում, նա իրեն շատ երկար սիրո խոստումներ չի անի, հատկապես սա վերաբերում է հայ կնոջն ու տղամարդուն, եւ այստեղից պիտի հակասություններ չառաջանան։ Այ այնքան փոքրիկ թեթև բաներից կարող են հակասություններ առաջանալ, եւ ես ինչու եմ կարևորում մեր այս ծրագիրը, որ մարդիկ իմանան, իրենք էլ մտածեն։ Ինձ թվում է հիմա հեռուստացույցի դեմ նստած տղամարդիկ եւ կանայք լսելով մեզ կմտածեն, իսկապես որ այդպես է։ Երբեմն որ կինը ուզում է տղամարդուն ուղարկել խանութ, որ հաց բերի, ասում է, ախր առավոտից հաց չկա, մեկի մտքով չի անցնում, որ մեր տանը հաց է անհրաժեշտ, մինչև չասես չեն գնա եւ այլն։ Դա կուտակված այսպես խնդիրներն են։ Կգնար հացը կարնեշ կգար, իսկ որ սա սկսում է ոնց որ թե մեղադրանքով իր խոսքը կառուցել, նա էլ արդեն սկսում է նրան բռնության կոպիտ ճարտարապետ։ Դուք ցանկ առաջնորդվում եք այդ պատվիրաններով, այսպես է։ Չեմ ասի, չի ասի։ Չեք ասի, չեք ասի, հա։ Երբեմն, երբ որ հիշում եմ, բայց երբեմն ստացում է, ի վերջո ես կին եմ եւ ոչ մի բանով չեմ տարբերվում մյուս կանանցից։ Եվ մեր տան տղամարդիկ էլ տղամարդ են եւ որևէ բանով չեն տարբերվում։ Մեր մեջ էլ է երբեմն հակասություն առաջանում։ Այնուամենայնիվ պիտի կարողանանք հակասությունը կոնֆլիկտի եւ կոնֆլիկտը բռնության եւ բռնությունը պատերազմի չվերածել։ Լսենք Տիկին Ֆուկասյանը։ Անկեղծ ասած, ես ծողոտ չեմ կրկին եւ ասենք թե կրկի բովանդակությունը, բայց կուզենայի որ ծանոթանայի եւ ասենք ավելի ճիշտ ընկալեի, բայց մի պահ, որ Տիկին Հեղինեն ասաց, թե օգտագործել են թարգմանիչ, այս միջնորդ թարգմանիչ ոնց որ, հա, միջնորդ հաղորդակցվելու համար, ես կուզենայի ասեի, որ ինչ կա 1000 բարեկամ եւ 1000 հարազատ էլ որ ունենաս, անհրաժեշտ է մի խորհրդատու քեզ միշտ։ Այդ շատ կարևոր բան է։ Եվ գուցե այս տեսանկյունից սոցիալական աշխատանքի ինստիտուտը կարևոր դեր գործառույթներ ունի իրականացնելու բռնությունների կանխարգելման տեսանկյունից, ինչու՞ նաև հետևանքների բռնությունների հետ արդյունքում լուրջ, ասենք, խնդիրներ, հիմնախնդիրներ են առաջանում, այսօր նաև մարդիկ հիվանդություններ են դրա արդյունքում ձեռք բերում, երկարատև այդ բռնություն ենթարկված մարդիկ, ասեմ, հա, որովհետև եւ կանայք, եւ տղամարդիկ, եւ տարեսներ ցանկացած խոցելի խումբ հայտնվում է այդպիսի իրավիճակում, ասեմ։ Բայց ինչ կուզեի ասել, որ այսօր սոցիալական կտրուկ փոփոխությունների արդյունքում փոփոխվում են ընտանիքներ, փոփոխվում են տերեր, մարդիկ դժվարանում են արագ հարմարվել, այդ հարմարման մեխանիզմները հասարակության մեջ գոյություն էլ չունի, գրեթե որ կարողանա աջակցել, սատարել մարդուն, դրա համար սոցիալական աշխատանքի ինստիտուտը մեծ գործ ունի այստեղ անելու, որովհետև ես մի պակուզենայի ասել այս առումով, որ կարևոր հիմնադրույթ գոյություն ունի սոցիալական աշխատանքում, որ յուրաքանչյուր անհատ բացառիկ է։ Այսինքն, ես որ փորձում եմ այդ հարաբերություններում իմ բացառիկությունը դրսևորել, ես միանշանակ պետք է գիտակցեմ, որ այդ հարաբերություններում մյուս կողմում կանգնած է մեկը, որը ևս բացառիկ է, եւ իր բացառիկությունը նորից ինքը դրսևորում է սոցիալական այդ հարաբերություններում, եւ ես պարտավոր եմ նաեւ հարգելու դա։ Տիկին Ղուկասյան, փաստորեն ձեր խոսքը հենվում է եւ տեսական, այսպես ուսումնասիրությունների եւ պրակտիկայի վրա։ Այ հետաքրքիր է, դուք ունեք ուսումնասիրությունների արդյունքները, որ կարող եք տեղայնացնել մեր տարածաշրջան, ասեմ, թե ավելի նեղացնել մեր մարզի բնակչության հետ կապված։ Հիմնականում ի՞նչն է, որ ծնում է կոնֆլիկտներ, եւ ո՞ր կոնֆլիկտներն են, որ այլ երբ չունենալով, այլ լուծում չունենալով դառնում են բռնություններ, վերաճում են բռնության։ Ես ասեմ, որ այսօր անգամ այսպիսի
միտք կա, որ կոնֆլիկտները փորձում են բռնության միջոցով լուծել։ Այսինքն սկսում են բռնություն գործադրել ու փորձում են այսպես հանգեց հանդարտեսնել, հա, կոնֆլիկտը։ Այսինքն բռնություն գործադրում է ուժեղ կողմը, ինչպես ընդունում։ Եթե բռնություն է, ես չեմ այստեղ առանձնացնում ուժեղ եւ թույլ, հա, այստեղ առանձնացնում եմ բռնություն իրականացնող, որովհետեւ տեսականորեն իրոք ես տեսնում եմ, որ թույլ մարդն է իրականացնում բռնություն, որովհետև անկարողության արդյունքում իր իրավունքները հստակ գիտակցող, իրեն պաշտպանել կարողացող անձը երբեք ոչ իրականացնում է բռնություն, ոչ էլ ինքը դառնում է բռնության զոհ։ Գուցե այդ իրավիճակում մի իրավիճակում հայտնվում է, բայց ինքը արագ կարողանում է գնալ փոփոխությունների։ Այդպիսի հետազոտություններ էլ կան, որ բռնության ենթարկված կանանց 15%-ը արագ ուզում է փոխել իր վիճակը, գնում է արագ փոփոխությունների, ստացվում է եւ ասում է, որ փառք Աստծո, որ բռնության արդյունքում բացահայտվեց իմ հնարավորությունը։ Այս մասին թերևս Տիկին Մկրտչյանը ավելի հանգամանորեն կխոսի, որովհետեւ շփվում է կոնկրետ մարդկանց հետ, ովքեր ենթարկում են բռնության, կարողանում են նրանք ձերբազատվել այդ ամենից եւ այսպես իրենց իրավունքները կարողանում են պաշտպանել Աստված շաչել։ Կանանց մասին է խոսքը, թե ընդհանրապես։ Ընդհանրապես գիտեք ինչպես է, բռնությունը փուլային է։ Նա զարկանում է հակասությունը, լարվածությունը վերածվում է հակասության ընտանիքում, հակասությունը դառնում է արդեն կոպտություն, ինչ որ տեղ խորանում, դառնում է կոնֆլիկտ, հետո վերածվում է բռնության։ Բռնությունը ինչ որ ժամանակ շարունակվում է, բայց տևական չի լինում, գալիս է մի պա, երբ կարծես թե խաղաղվում են երկուսն էլ, ճգնաժամը հաղթահարվում է եւ մեղրամիս է նորից հաջորդում դրան։ Խաղաղ է այս շրջանում, եթե տղամարդը կամ կինը, բռնություն գործադրողը, կարողանում է ինչ որ մի ժամանակ խաղաղ մնալ, ի՞նչն է նրան ստիպում, որ նա հետագայում նորից բռնություն գործադրի։ Այսինքն այստեղ վարքագծային է։ Իմ համոզմունքը եւ մեր երկարատև աշխատանքը ցույց է տալիս, որ սա վարքագծային է։ Իսկ որ մեր մարզում, ասենք, հետաղետային շրջանում մի քիչ ավելի շատացել են բռնությունները, սրանք իրենց պատճառներն ունեն։ Իհարկե սոցիալ-տնտեսական ծանր պայմանները, իհարկե հոգեբանական եւ բարոյական շատ ծանր վիճակը, այս ամենը կարող է աճի վրա, քանակի վրա ազդել, բայց որ նրանք են բռնություն ծնում, երբեք այդպես չէ։ Բռնությունը ինքը վարքագծային է, կա բռնարար վարքագից, եւ այդ բռնարարը իր վարքագիծը պիտի կիրառի։ Լսենք Լիլիթին, համեցեք Լիլիթին։ Մենք վերջերս ցանոթացանք բրիտանական հետազոտությունների եւ պարզվեց, որ բրիտանական հետազոտությունների ցույց են տալիս, որ կանանց 40%-ը աշխարհում ավելի հիվանդանում են եւ նույնիսկ մահանում են բռնության պատճառով, իսկ աշխարհի հանցագործությունների թվում նման ցուցանիշ չկա։ Թերևս բռնությունը իրավիճակ կա գույցին։ Այսինքն ավելի շատ բռնության ենթարկվում են կանայք։ 89%-ը կանայք են ենթարկվում բռնության եւ նրանց 40%-ը մահանում են կամ ինչ որ ծանր հիվանդություններ եւ այլն, իսկ ոչ մի աշխարհում, ոչ մի հանցագործություն նման մեծ ծավալ չունի։ Եվ մենք հիշում եմ, երբ ոստիկանների հետ դասընթացի ժամանակ քննարկում էինք այս ցուցանիշները, նրանք զարմանում են, որ բայց չէ՞ որ մեր մոտ այդքան շատ չէ։ Իրականում պատճառն այն է, այն չէ, որ մեր մոտ շատ չէ, այլ այն, որ չի հայտնվում։ Եվ այդ ամենը պատկում է։ Եվ դրա համար մենք այդքան էլ հայտնի չէ մեզ, թե ինչ է կատարվում եւ իրական թվերն ինչպիսին են։ Ինչտեղ այնքանով է լավ արտասահմանը, որ նրանց մոտ հայտնվում է։ Չի հայտնվում այ պատճառը ո՞րն է։ Այսպես կինը մտածում է, որ իր իրական կարգավիճակը այսպիսին պիտի լինի, թե կարծրատիպն է խանգարում, որ հանկարծ իր ընտանիքի այսպես գաղտնիքը դուրս չկա։ Ինչն է պատճառը, որ այսպես չի հայտնվում, չի խոսվում, չի բարձրաձայնվում։ Պատճառները տարբեր են։ Առաջնային պատճառը վախն է, վախը երեխաներին կորցնելու, հետագայում առավել շատ բռնության ենթարկվելու, ինչի ոչ հասարակության կարծիքի, եւ նաեւ այստեղ սոցիալական գործոնն է, որ ուր գնա կինը։ Չէ՞ որ եթե ասենք Լոնդոնում այս բրիտանական հետազոտությունների արդյունքում կինը կարող է թերևս ավելի ֆինանսապես կայուն է եւ կարող է իր սեփական իրանձի եւ իր երեխաների մասին հոգ տանել, մեր դեպքում դա այդպես չէ, որտեղ մեր կանանց մեծամասնությունը ի վիճակի չեն դրան։ Եվ դա եւս նպաստում է, որ կինը չի հեռանում, կինը մնում է եւ կինը ստիպված է։ Պարզապես այդ ամենը հանդուրժ է։ Կան ուրիշ պատճառներ, Տիկի Մկրտչյան։ Մեր արդեն հոգեկերտվածքին այստեղ պիտի անդրադառնանք, որ սա լոկ հայկական է, լոկ ազգային է։
Մի քիչ առաջ մենք խոսում էինք ամուր ընտանիքների մասին, եւ մեզ մոտ ընդունված է, որ կինը թեկուս բնարար միջավայրում ցգտում է պահպանել իր ընտանիքը։ Երեխաներին միայնակ մեծացնելու վախն է, թե հասարակության պարսավանքին արժանանալն է, թե իր հեղինակությունն է, թե ցածր ինքնագնահատականն է, թե մի խոսքով տնտեսական ծանր պայմաններն են, այս բոլորը գումարվում են իրար, միևնույն ժամանակ ամենակարևորը հենց այն հեսությունն է, որ նա ժամանակին խոստացել է լինել խոնար, լինել իր տիրոջը ենթակա, կարծես թե այսպես ուղիղ իմաստով, եթե ավելի գրեկացնենք այդ իմաստը։ Այսպես է, ընտանիք պահպանելու համար պիտի նաև ինչ-որ զահողությունների գնաս, այդպես ենք մենք մտածում, բայց իհարկե ես ճիշտ չեմ համարում։ Բռնությունը, ասացինք, վարկագիծ է, վարկագիծը փոխելն ենքան հեշտ է, ասում եմ, ինչու այդ մեղրամսի երկրորդ մեղրամսի ընթացքում տղամարդը կարող է իրեն շատ ավելի սիրալիր պահել, շատ ավելի հանգիստ, շատ ավելի խաղաղ, խոստումներ և այլն, և այլն, բայց հենց որ անցնում է մի առժամանակ նորից լարվածություն, սա ցիկլ է, որ անընդ մեջ կրկնվում է, այսինքն վարկագից փոխել կարող է, բայց որովհետև հանդուրժողականությունը մեծ է այդ բռնության նկատմամբ, սա արդեն նրան առաջ է մղում, հենց հանդուրժողականությունն է, ոչ միայն ընտանիքի անդամների հանդուրժողականությունը, այլ նաև այստեղ հասարակության հանդուրժողականությունն է, որտեղ մենք հասարակությունը մեր ընդունում է բռնությունը տղամարդու կողմից, սա է։ Այստեղ հանդուրժողականության մասին խոսվեց, մի որը շատ տեղին է, ինչ պիտի, ինչ կուզենայի ասել, որ մենք հանդուրժում ենք մինչև, այսինքն հանդուրժում ենք մինչև մի իրավիճակ է ստեղծվում, և այդ իրավիճակում հանկարծ բացահայտում ենք մեր հնարավորությունները, ինչու՞ չէ, նաև արտաքին միջավայրում ենք փնտրում հնարավորություններ, գտնում ենք, որ կան կենտրոններ, կան ռեսուրսներ, որոնք կարելի օգտագործել, այսինքն երբեմն կինը, կամ ասենք այսպես ավելի շատ ընդհանուր մարդը, որ բռնության է ենթարկվում, ինքը կարողանում է այդ իր վիճակը հանդուրժել, և այսպես հանդուրժել այդ վիճակում գտնվել երկարատև, որովհետև ինքը ինչ-որ խնդիր է լուծում, այսինքն սա մեզ համար տեսանելի չի, ինքը գուցե նաև սոցիալական կայացման խնդիր է լուծում, կամ ինքնաճանաչման խնդիր է լուծում, այսօր ինքնապատասխանատվությունը, ինքնաճանաչումը շատ կարևոր գիտություն է դարձել, այսինքն մարդը երբ որ մի իրավիճակում հանկարծ ճանաչեց, որ ինքը կարող ունակ է, այսինքն կարող է արդեն ինչ-որ քայլեր ձեռնարկել, հաստատ ինքը այլևս այդ վիճակը չի հանդուրժի, այստեղ հանդուրժողականության մասին շատ լայն կարելի է խոսել, որովհետև մենք ինքներս էլ երբեմն ասենք մեր ներքին խնդիրների հետ կապված մենք կարողանում ենք այս հանդուրժել, բայց գալիս է մի իրավիճակ, որ այլևս սպառվում են, ջանքերը սպառվում են, և հանկարծ այդ իրավիճակում բացահայտվում է, որ մենք կարող ենք փոփոխությունների գնալ, այս սոցիալական աշխատանքի հենց երրորդ հիմնադրույթն այն էր, որ ցանկացած մարդ ունակ է փոփոխությունների, և կարող է, այսինքն, իր հնարավորությունները բացահայտել, զարգացնել դրանք, և կարող է փոփոխվել ու գործունեություն իրականացնել։ Շնորհակալություն։ Մեզ հեռուստադիտող է միացել, լսենք հեռուստադիտողին ու շարունակենք։ Ալո։ Ալո։ Այո, համեցեք։ Այո։ Բարև ձեզ։ Ես օգնում եմ հաղորդաշարը։ Շնորհակալություն։ Բայց ոչ ձեզ յագի։ Այսպես չի կարելի, ես հանգիստ լսում եմ, ոնց կարելի է մեր հայկական ընտանիքներին ինձ թե ասես շկրտել, ես բայց գնացել շուկա, շուկայի 90% կանայք են կանգնած, դուք լսեք կանանց է դարդահարդությունները, ընդուք մինչև հավիանքները, նա կոստել է կանացի ամեն ինչ է, նա է բռնության ենթարկվել, թե իրեն ամուսինը, ես խնդրում եմ կոստավի ժամանակ մի քիչ կորեկտ պահեք ձեզ, ես ընդանը հայկական ընտանիքի ապատիվը կենդով մեկ տվեք, ամոթ է, գրանտ եք շահել, աշխատեք այդ քանի կոպեկը հալալ գտնիքով վայելել ուզում եք։ Հարկաժար հեռուստադիտողներ, երևի հյուրընբռնում է եղել, որովհետև մենք խոսում էինք ամուր ու լավ հայկական ընտանիքի մասին, ոչ մեկը չի փորձում ցեղ շպրտել, իսկ եթե շուկայում կանայք շատ են և կանայք իրենց թույլ են տալիս այդպիսի արտահայտություններ, այստեղ եկեք փնտրենք, ես չեմ ուզում որևէ մեկին վիրավորել, ըստ իս պիտի փնտրել տղամարդու բացակայությունը, ինչ կասեք այս մասին, համեցեք։ Իհարկե փոխվել է գենդերային դերաբաշխումը, տղամարդը կարծես թե փորձրել է ընտանիք կերագրողի իր հիմնական դերը, կինը իր ուսերին է վերցրել ոչ միայն ընտանիքը կերագրելու,
Մինչև հիմա իր ունեցած դեր ընտանիքում, երեխաների դաստիարակությունը, մաքրությունը, եպել տապելը և այլն, կենցաղավարությունը, տնտեսվարությունը, այլ նաև ընտանիք կերագրելու հոգսն է վերցրել իր ուսերին։ Եվ սա մի քիչ առաջ մենք խոսում էինք տղամարդու կոպտության մասին։ Շուկայում կան նողքին ուզի թե չուզի մի քիչ պիտի կոպիտ լինի։ Սա այն փշերն է, որ ինքը դուրս է մղում իրեն պաշտպանելու համար, վարտի փուշն է դա։ Ես ուզում եմ դուք դա ընդունեք։ Իսկ տղամարդիկ իհարկե չկա համապատասխան աշխատանք, ոչ ոք նրան չի մեղադրում։ Եվ մեր այսօրվա խնդիրը, անկախ նրանից մենք գրանտ ենք շահել, թե չենք շահել, այն է, որ մենք կարողանանք մեր տղամարդկանց և կանանց մեր ընտանիքներին խնդրել, մեր ընտանիքներին ուսանել, որ նրանք լինեն իրար հանդուրժող, իրար հասկացող, խոսքով կարողանան կոնֆլիկտները, հակասությունները լուծել, և ինչու մենք խոսեցինք այդ կան երկար այդ գրքի մասին, որ նրանք տարբեր մտածողություն ունեն և կարողանան համատեղել մտածողությունը, կարողանան նույնիսկ միջնորդ պահել, առարան գտնել, թարգմանիչ օգտագործել, որ իրար ճիշտ հասկանան, ոչ թե կոնֆլիկտով բռնությամբ հարց լուծեն, այլ միայն խաղաղությամբ։ Սիրելի հեռուստադիտող, կուզենայի խնդրել, որ մեզ ավելի ճիշտ լսեիք, մենք բնավ չենք ուզում, որ մեր ընտանիքների հիմքը թուլանա, ընդհակառակ ուզում ենք ընտանիքում յուրաքանչյուրը իր դերն ունենա, իր տեղն ունենա, և բոլորս միասին հայրենիքում հասարակության մեջ մեր տեղն ունենանք։ Ինչու չունենանք մենք շատ գեղեցիկ ընտանիքներ, որոնցից բազմահազարը կա մեր քաղաքում, ես նախապես ասի, այնքան լավ ընտանիքներ ունենք, եկեք նրանցից օրինակ վերցնենք, եկեք խաղաղ ու համերաշխ ապրենք, սիրով ու համերաշխությամբ ապրենք, ինչու անպայման կոպտությամբ, ինչու անպայման բռնությամբ մենք ապրենք։ Եվ ինչու է տիկին Լուսինեն անընդմեջ խոսում սոցիալական աշխատանքի կարևորության մասին, Լիլիթը խոսում հոգեբանական ինստիտուտի կարևորության մասին, որտեղ մենք խնդրում ենք, դուք կոնֆլիկտները լուծելու համար դիմեք հոգեբաններին, դիմեք սոցիալական աշխատողներին, ոչ թե բռնություն գործադրեք, որ հետո դառնա դա նույնիսկ մահվան և չգիտեմ այլ քրեական հանցանքների պատճառ։ Ընդհակառակը, դիմեք, հանգստացեք, ստացեք խորհրդատվություն և հանգիստ ապրեք։ Այս է մեր ամբողջ ասածը։ Մենք ուրիշ բան չենք ասում, մենք որևէ մեկ կնոջ կամ տղամարդու ագրեսիա չենք դրդում, ընդհակառակը, նրանց ներդաշնակության և սիրո քարոզ ենք կարտում։ Ունեք Լիլիթ ասելիք հեռուստատիտողին։ Ոչ, կարող եմ ընդամենը ասել, որ մենք հպարտ ենք, որ ունենք շատ լավ հայ ընտանիքներ, և իսկապես կնոջ հեզությունը և տղամարդու ուժեղ լինելը հանդիսանում են այդ ընտանիքի հիմքերը, և մենք ոչինչ չունենք հայ ընտանիքին ասելու, մենք հպարտ ենք, որ այդպիսի ընտանիքներ ունենք։ Իսկ ոչ կան բռնարար վարկագծով ընտանիքներ, ով կարող է խորհրդանք տիկին Գրչյան։ Ես պիտի ասեի, որ եթե հարցը կոնկրետ շուկայում այսպես զբաղված առևտրով կանանց մասին է, եկեք չտերակնադենք, որ այդ կանայք կարող են իրենց, ասենք, գործնեության ընթացքում կոպիտ պահել, որովհետև նրանք կոպիտ աշխատանք են անում, են արգղեր են շալակում, առևտուր են անում, շփվում են բազմաթիվ մարդկանց հետ, ընդվորում խնդիրներ ունեցող մարդկանց հետ, սրան ավելացնենք, որ նրանք ունեն տանը նաև բազմաթիվ խնդիրներ, որ հայտնվել են այդպիսի իրավիճակում, այսինքն, և ես հաստատ համոզված եմ, երբ որ մենք այդ կանանց հետ ենք շփվում, և չեմ էլ ուզում նրանց այսպես առանձնացնել, կանանց հետ ենք շփվում և համապատասխան վերաբերմունք ենք ցուցաբերում, լավ տեսնում ենք, որ նրանք շատ լավ կանացի են, լավ մայրեր են, ուղղակի այսօր սոցիալական պայմաններն ենքան են ճնշում, որ մարդը իր դերակատարությունը մի պահ մոռանում է, երբ կինը ստիպված է առավոտ վաղ արթնանալ, ես չգիտեմ, գուցե նաև միայնակ ինքը իր ընտանիքի հոգսերը հոգալ, այս դեպքում մենք նման կանանց այսպես պիտի խոնարհվել, այլ ոչ թե ինչ որ տեղ նրանց այսպես դներեք, եթե ասեմ պատապանել։ Ալո, Հարգարժան հեռուստատիտողի եթերում եք, լսում ենք ձեզ։ Լսում եք։ Այո, համեցեք։ Ուրեմն ասում եք, թե ընտանիքներում կռիվ է լինում կամ ինչ որ է, այդ բոլոր սոցիալական վիճակից է, որովհետև մեր պետությունը չի մտածում ոչ ոքի մասին։ Մենք ամուսիններ ենք, վեց, և ունենք հիվան երեխա, նպաս չեն տալիս, ինչու համար։ Հետ տեղ ես տալիս է ժողովրդի վիճակը։ Չեք տեսնում, թե ինձ հեվ է մարդու կավրում։ Տարսարում է տարագոտը, որ որևի թե պայն, եթե տանը բան չկա։ Տանը կալիս է 50,000 դրամ, ես տա դրենք,
այդ փոշակով ինչպես պետք է յունասանից հիվանդ երեխային և ամուսին, որ պետքի պետք չլինի։ Չնայումեր ընտանիքում պետք չի լինում, բայց բոլոր ընտանիքներում մեր դար կա, քանի որ իսկ ինչու ձեր ընտանիքում չի լինում վեճ։ Ոչ մեղավոր չէ։ Այս պետությունն է մեղավոր։ Դե մենք էլ ստիպան թայներս կտրելով ավրում ենք մեր մսի տենք ուզում։ Այդ մի անգամ որ մարդը միշտ չունի։ Ինչ է։ Ուզել է չունի։ Այդ ընտանիքներում պետք է որևէ ժամանակ վեր լինի։ Տղամարդ է ուզում է ուտել չէ։ Կամ հիվանդ երեխան։ Շնորհակալություն, հարգարժան հեռուստադիտող։ Համեցեք արձագանքեք հեռուստադիտողի մտահոգությանը և այսպես ավելի կոնկրետացնեմ հարցը, սոցիալական պայմանը կարևոր նախապայման է կոնֆլիկտներ ու բռնություններ ծնելու հարցում։ Ես պիտի ասեի, որ իրոք, երբ որ մարդու առաջնային պահանջմունք կամ բավարարված է մնում, մարդը գոյությունը պահպանելու խնդիր ունի, այստեղ բնականաբար կոնֆլիկտային իրավիճակները ավելի շատ են և նաև հնարավոր է, որ ընտանիքում բռնություն էլ դրսևորվի, որովհետև յուրաքանչյուրը տեսնում է, որ պահանջմունքը բաց է և յուրաքանչյուրը չի կարող դրան ուղղված որևէ գործողություն իրականացնել, բայց նաև ասած կոնֆլիկտ չկա, չէ՞։ Հիմա ես այս հարցին էլ կուզենայի անդրադառնալ, որովհետև մենք շատ խնդիրներ կարողացել ենք նաև լուծել մեր մեխանիզմների, մեր արժեքների միջոցով, այսինքն մենք փորձել ենք պահպանել այն կարևոր արժեքները, որ գոյություն ունեցել մեր ընտանիքներում, իսկ այսօր արագ փոփոխվող այս պայմաններում, երբ որ հանկարծ ընտանիքում տեսնում ես, որ յուրաքանչյուրը փորձում է իր կարիքն ավելի առաջնային համարել, հա, այսինքն այսօր ընտանիքում տեսնում ես, որ վաստակում է երիտասարդը, ու իր կարիքն ավելի առաջնային է համարում, կամ մենք ընդամենը փորձում ենք տեսնել, որ պետությունը այստեղ ունի լուրջ դերակատարություն, միանշանակ համաձայն է, որ ունի լուրջ դերակատարություն, բայց նաև մենք էլ պիտի կարողանանք ինչ որ կերպ գնալ փոփոխությունները, անկեղծ եմ ասում, իրոք դժվար է, որովհետև այդ նույն խնդիրը մենք այսօր կրում ենք։ Դուք անընդհատ խոսում եք փոփոխությունների մասին, ի՞նչ փոփոխությունների մասին է խոսքը, գուցե ավելի այսպես պարզաբանենք, ո՞ր փոփոխությունների մասին է հոգեբանական փոփոխություններն են։ Քաղաքական։ Վերջին հաշվով քաղաքացին կարող է գնալ քաղաքական փոփոխություն։ Չէ, հիմա ես ասում եմ, այդ փոփոխությունների ազդեցությունը ինքը կրում է, այսինքն քաղաքական լուրջ փոփոխություններ են տեղ ունեցել, երբ որ մենք մեր ծնողների հետ հաղորդակցվում ենք, այսինքն նրանք այսօր շատ անպաշտպան են, որովհետև նրանք կոմունիստական հասարակության այդ պայմաններում խորհրդային տարիներին նրանք մտածել են, որ երբ որ կլինեն այս տարեց հասակում, նրանք բավականին պաշտպանված կլինեն, տեսնում են, չէ՞, կլինեն, բայց հանկարծ այսօր տեսել են, որ չկա այդ պաշտպանվածությունը և նրանք էլ ինքնուրույն չեն կարողանում արդեն մեխանիզմներ գնել, քաղաքական ազդեցությունը նկատելի է, ճիշտ է, սոցիալական, տնտեսական փոփոխություններ, արժեքային փոփոխություններ, մշակութային, եթե սրանից 10 տարի առաջ ինչ-որ երևույթներ բացասական արձագանք էին ստանում հասարակության մեջ, հանկարծ տեսնում ես, որ այսօր այդ փոփոխությունները բավականին դրական են, նույնիսկ մարդու գնահատական են բարձրացնում հասարակության մեջ, այս սրանք են, որ… Այսինքն բռնարարը ձևավորվում է այսպես ընթացքում, այո, այսպես ասենք, բռնարարի ծն է, այդպիսին բնավորության կից է, դա թե ձևավորվում է ժամանակի և հարաբերությունների մեջ։ Ուրեմն գիտեք, ես այսպես կասեի, ոմանք ծնվում են բռնարար, ոմանք դաստիարակում են այն ընտանիքներում, որտեղ կա բռնություն և ծնողների ընտանիքի մոդելը նրանց համար այդպիսին է, այսինքն նրանք չեն ընդունում, որ դա արադավոր երևույթ է, դա մերժելի երևույթ է, եւ այն ընտանիքում, որտեղ մեծացել է տղան եւ տեսել է, որ հայրը մշտապես հայոյում է մորը, բռնանում է նրա վրա, կառավարում է նրա կյանքը, վերահսկում է, այսինքն սահմանների սահմանում, ինչպես ասել Լիլիթը, այստեղ գոյություն ունի, այդ պարագայում տղան սովորում է այդպես, աղջիկը մորից տեսնում է եւ ընկալում է, որ ինքը պիտի մշտապես լինի բռնության զոհ, այդ ընտանիքների մասն է խոսքը, իսկ որոշ դեպքերում բռնությունը իսկապես զարգանում է, այս ես ասացի նախապես էլ, որ տնտեսական, սոցիալական ծանր պայմաններում բռնության քանակի աճ է նկատվում, ինչու, որովհետև հասարակության մեջ, մարդկանց մեջ, ընտանիքներում լարվածությունը
շատ սարսափելի մեծանում է, սթրեսային իրավիճակում է նրան կապրում, սթրեսը աստիճանաբար դառնում է դեպրեսիա, դիստրես է դառնում, եւ այս պարագայում յուրաքանչյուր ոգ չէ, որ կարողանում է հաղթահարել եւ պատվով դուրս գալ այդ դիստրեսից։ Երբեմն չեմ կարողանում։ Ինչ-որ ձեր փորձը, ձեր ուսումնասիրությունները այս ոլորտում շատ ավելի հարուստ են, պարզապես ես ուզում եմ այսպես կարծիք հայտնել այն, ինչ տեսել եմ կենցաղու, հա, այն ինչ իրականում գոյություն ունի շատ ընտանիքներում, որտեղ տղամարդը բեռնարար է, տղամարդը հայրը, այսպես ասեմ, ընտանիքի հայրը, եւ անընդհատ ճնշված վիճակում է եղել մայրը, այդ ընտանիքներում մեծացող արուսավակը շատ ավելի ուշադիր է կանանց նկատմամբ։ Ես չգիտեմ, այնուամենայնիվ այս վարկակիցը տեսանելի է եւ այն աշխատանք, որ ես ուշադրություն եկա։ Ուրեմն երկու ծայրահեղություն կա այդ ընտանիքներում, երբեմն աճում են բռնությունը մերժող, բռնությունը տադապարտող անձինք, հատկապես տղաները, իսկ մյուս դեպքում ճիշտ հոր մոդելը կրկնօրինակող տղաներ, երկու ծայրահեղություն կա, միջին համարյա թե չի ստացվում։ Այսինքն սրանով բացատրել չի կարելի։ Չէ, չեք կարող։ Համեցեք լիլիթ։ Շատ գովերի է, որ հերիստատիտող ասաց, որ չնայած այդ ծանր սոցիալական խնդիրներին, նրանք կոնֆլիկտային վիճակներ չունեն, և դա եւս գալիս է հայ ընտանիքի կայունությունից և հայ կնոջ նվիրվածությունից և այդ ջանքերից և ամեն հնազանդորեն ամեն ինչ է տանելուց։ Իսկ այստեղ կուզենայի շեշտել սամանների սամանումը որպես բռնությունների բռնության վերածվելու առիթի, որովհետև գրքում նորից ուզում եմ անդրադառնալ գրքին, քանի որ գրքում հեղինակը նկարագրում է մի իրավիճակ, երբ որոշակի փուլում կինը անմնացորդ նվիրվում է, սակայն նրանից դա չի, նրան դա չի խնդրվում, եւ գալիս է մի շրջան, երբ կինը սպառվում է եւ կարիք է զգում եւ արտարացի պահանջ է ներկայացնում նմանատիպ ինչ-որ փոխադրություն ստանալու, սակայն տղամարդը երբեւե դա չի խնդրել, եւ փաստորեն այստեղից է գալիս նաեւ կոնֆլիկտը, այսինքն վերացականորեն, եթե փորձենք փորձի վերածել, իրականում տալու եւ ստանալու այդ անհավասարակշռությունը, անհավասարակշռությունը խախտումը հանգեցնում է իրականում կոնֆլիկտի։ Եվ այստեղ կրկին գալիս ենք հաղորդակցման կարևորությանը, ճշտելու պահանջմունքները եւ հնարավորությունները։ Հաղորդակցման դեպքում ամեն ցանկացած կոնֆլիկտ կարելի է խուսափել եւ ապրնության չվերածել։ Լավ, տիկին Մկրտչյան, այ պաշտպանված կանայք, ո՞րն է պաշտպանված կինը, հետաքրքիր է։ Ով չունի սոցիալական խնդիրներ, ով ֆիզիկական բռնության չի ենթարկվում, այո։ Մի քիչ առաջ մեր հերոստատիտողը խոսեց մեր տնտեսական ծանր վիճակի մասին եւ նշեց, որ պետությունը ոչնչով մեզ սատար չի կանգնում։ Այստեղ կինը չի պաշտպանված բազմաթիվ առումներով։ Չի պաշտպանված նրանով, որ չունի ստաբիլ աշխատանք։ Եթե ոսում ենք մի ժամանակաշրջանի մասին, երբ կին առավոտյան արթնանում էր, գնում աշխատանքի, գիտեր թե քանի ժամ է աշխատելու, հետ էր վերադառնում, ամեն ինչ պլանավորած էր, գալիս էր տուն, գիտեր ճաշը երբ է պատրաստելու, երեխային դաս երբ է սովորեցնելու, ամեն ինչ նրա մոտ կար հստակ, հստակ գիտակցում կար, թե ինչ պիտի անի եւ պլանավորում։ Այսօր կինը չգիտի, որտեղից պիտի հայտայտի գումարը, որտեղից պիտի հայտայտի մտերքը, որտեղ ինչով պիտի պատրաստի։ Մի քիչ կարողանում էին օգտվել կենցաղային պայմաններից, այս գազից, ջրից եւ այլնից, օր-օրի թանգանում է։ Պետությունը երբեք չի մտածում, կարծես թե թվում է թե չի մտածում։ Իհարկե պետությունն էլ իր խնդիրներն ունի, վերջիվերջո մենք այնպիսի մի տնտեսություն ունենք, որ հանքային հարստություններ շատ չունենք, ջրային ռեսուրսներ չունենք, որ կարողանանք հարուստ տնտեսություն ունենալ։ Այնուամենայնիվ այս անընդհատ թանգացումները կարծես թե մի տեսակ ստացվում է, որ պետության կողմից չի պաշտպանվում կինը։ Տան տղամարդու կողմից չի պաշտպանվում, երեխաների կողմից դե բնականապես չի կարողանում պաշտպանվել, որտեղ ինքը պիտի պաշտպանել, նրանց պաշտպանի, եւ հասարակության կողմից չի պաշտպանվում, այսինքն հիմի պիտի կարողանանք այնպիսի մի միջոց գտնել, որ գոնե կինը այս պարագայում կարողանա մի նեցուկ ունենալ, գոնե սոցիալական մի աշխատող զբաղվի նրանով, մի հոգեբան զբաղվի նրանով, որ կարողանա ինչ-որտեղ հոգեգան հանգստություն, հավասարակշռություն նրան պարգևել։ Օրինակ մեր փորձի ընթացքում այս դեպքեր շատ են լինում։ Կանայք զանգում են թեժգից եւ ընտանը կիսվում են։ Նրանք բռնության չեն ենթարկվել այդ օրը, որևէ մեկը չի բռնացել նրանց վրա, բայց այնքան դառն է այդ օրը նրանց կյանքը, որ ուզում են կիսվել մեկի հետ։ Եվ զանգում խոսում են, կիսվում են, հետո ասում շնորհակալություն, միշտ հետեւածա գնամ գործերս անեմ։
Այս է, մեր ծրագիրը ինչ էր ենթադրում, երկու շարք դասընթացներ էին, մեկը սոցիալական աշխատանքի դասընթաց էր, որ նախակշտարանի դասյարակների հետ էին կանում, Մանկավարժական ինստիտուտի սոցիալական աշխատանքի կշտական կենտրոնն էր վարում այդ դասընթացը, և մյուսը ոստիկանների հետ, ինչու, որովհետև նրանք նախակշտարաններում շփվում են և բռնության ենթարկված երեխաների հետ, որոնք ուղղակի կամ անուղղակի զոհեր են բռնության պարագային, կամ վարքագիծ էր ձևավորվում երեխաների մոտ, նրանց մոտ նախակշտարանի դասյարակները պիտի կարողանան ոչ բռնարար վարքագիծ ձևավորել, այստեղից է պաշտպանվածությունը գալիս, որ կարողանան, մենք կարողանանք ի սկզբանե ոչ բռնարար վարքագիծ ձևավորել, եւ որ ոստիկանները շփվում են բռնության զոհերի հետ առաջինը եւ բռնարարների հետ առաջինը որպես իրավապահ կառույց, եւ ահա նրանք էլ այս դասընթացով իրենք մեզ ավելի շատ օգնեցին, և նաև ինչ որտեղ ստացան մեր գործը, հմտությունները, որ կարողանան բռնության հետ, բռնության զոհերի հետ ճիշտ աշխատել և բռնարարների հետ ճիշտ աշխատել։ Տիկին Կոկասյան, ո՞րն է սոցիալական աշխատողի դերը կնոջը պաշտպանելու գործում։ Ես ասեմ, որ իրոք այդ ծրագրի շրջանակներում մենք դասընթաց իրականացրեցինք նախակշտարանի դասերագների հետ, բայց կնոջ տեսանկյունից պաշտպանվածության սոցիալական աշխատանքի ինստիտուտը եւ նման ծրագրերը կարծես թե իրավունքների պաշտպանությունը, այսպես պաշտպանությունը հսկելու ինչ որ մեխանիզմներ լինեն, այսինքն հասարակական կառույցները, սոցիալական աշխատանքի ինստիտուտը, այստեղ ոչ միայն կանանց խնդիրները դիտարկելու հարցն է առաջ գալիս, այլ դրանց խնդիրը ճիշտ գիտակցելու, որովհետև երբեմն խնդիրը, որ ներկայացնում է կինը շահառուն, այն իրականում այն չէ, ինչ ինքը ներկայացնում է, այսինքն խնդիրը ճանաչելը շատ կարևոր է, որովհետև խնդրի ճանաչման արդյունքում ինքը կարողանում է նաև ինչ-որ տեղ լուծում գտնել, իհարկե լուծումը մենք չենք առաջարկում, ուղղակի մենք փորձում ենք ճշգրտել միասին խնդիրը, և իհարկե ճամփացահայտել հնարավորություններ, ընտրությունը միշտ մնում է խորհրդ առու, բայց մենք տեսնում ենք, որ նաև կարողանում են ընտրել, ընդ որում ճիշտ ընտրություն։ Շնորհակալություն, համեցեք լինի։ Սոցիալական աշխատանքի բախտը ինձ վաղ վիճակվեց եւս մասնակցել այդ դասընթացներին, ծանոթանալ, եւ իսկապես շատ կարևոր է, շատ հետաքրքիր է, եւ շատ մեծ դեր կարող են ունենալ եւ սոցիալական աշխատողը, եւ հոգեբանը կնոջ պաշտպանության եւ կոնֆլիկտների հաղթահարման և բռնությունների կախարդելու։ Եվս մեկ զանգ է միացել մեզ, լսենք հեռուստատիտողին։ Ալո, համեցեք, լսում ենք ձեզ, հարգարժան հեռուստատիտող։ Այո, բարև ձեզ։ Ես ողջունում եմ ձեզ հյուրերին։ Շնորհակալություն։ Ես կուզենայի մի հարց ուղղել։ Եթե ընտանիքում չկա աշխատանք, ես չես կարող գտնել, ինչպես կարելի է բռնություն չլինել և կոնֆլիկտ։ Ծանր վիճակ է, ինչ խոսք, բայց եթե բռնություն եղավ, ինչը կփոխվի, աշխատանք չեք ստանա, որևէ նյութական բարեկեցություն չեք ստանա, ավելի լավ է իրար թիկունք ունենեք և ինչ-որ մի բան անեք։ Ես այն ծանր տարիներին, երբ լույս չկար, գազ չկար և այլն, տեսնում էի մի ընտանիք, ամուսիններ էին, ծեր ամուսիններ, մի փոքրիկ սայլականման բան էին պատրաստել, գնում էին, ինչ-որ տեղերի ծառերի ճյուղեր էին կտրատում, բան չէին էլ կարողանում, շատ դժվարությամբ քաշում այդ ցախերը բերում էին, բերում, վառում, տականում էին և միասին ապրում, եթե բռնանար այդ ամուսինը կնոջ վրա կամ կին ամուսնու, ինչը կփոխվեր, շատ ծանր է, ես ձեր դրությունը պատկերացնում եմ, ահա որ է, նորից այս թանկացումները էլի կբարձրացնեն մեր վիճակը, երկրներ կան, որտեղ տնտեսական ճգնաժամը փորձում են սոցիալական նպաստներով ժողովրդի վիճակը մեղմել, մեզ մոտ կարծես թե աղ են լցնում, վերշկի վրա կամ կրակի վրա բենզին են լցնում, շատ ծանր է, կուզենայի ինչ-որ կերպ օգնել ձեզ, ուղղակի ես էլ չգիտեմ, ինքս էլ անելանելի վիճակում եմ, թե ինչպես կարելի օգնել, միայն կարող եմ ասել, մենք ձեզ հետ ենք, կարող ենք ձեր ցավը կիսել, ձեր ցավը տանել, և հայկական այն բառազույգը, որ ասում են ցավը տանեն, մենք միայն այդ կանով կարող ենք օգնել, խնդրեմ զանգեք 3-45-04 աջակից հասարակական կազմակերպություն, եկեք Նժդեի 223-028 Մարսպետարանի հարևանությամբ, կփորձենք խոսել, զրուցել, մեղմել, հոգեբանը, սոցիալական աշխատողը, ինչ որ կերպ գուցե թեթևացնենք ձեր հոգսը, այլ բան չենք կարող առաջարկել, կներեք։
Մեր եթերային ժամանակ արդեն մոտենում է ավարտին և ըստ ավանդույթի հյուրերից յուրաքանչյուրը հեռուստադիտողին իր խոսքն է ասում հաղորդման թեմայի շրջանակներում։ Համեցեք Լիլիթ, սկսենք ցեզանից այս անգամ։ Կցանկանայի, որ մեր հայ ընտանիքները միշտ լինեին երջանիկ, հայ ընտանիքները միշտ իրեր ներդաշնակություն, սեր և ոչ մի խնդիր, սկսած սոցիալականից վերջացրած ամենավերջին խնդիրները, ոչինչ չխատարեր հայ ընտանիքի անդորը և հայ ընտանիքի կերպարը ավանդաբար շարունակվեր սերնդեսերունդ։ Եվ մենք էլ պատիվ ունենանք միշտ բարդ լինելու մեր ընտանիքներով, մեր ծնողներով և ստանալ արժանի դաստիարակություն։ Համեցեք, Տիկին Պուկոս։ Ես կուզենայի մաղթել, որ մեր պետությունը այնքան հնարավորություն ունենա, որ կարողանա պաշտպանել և կանանց, և ընտանիքներին, և բոլորին, որ յուրաքանչյուրը կարողանա իր իրավունքներին տեր կանգնել, և որ պաշտպանված լինենք նաև տիրոջ կողմից, պաշտպանված լինենք մեր ընկերների կողմից։ Ես ուզում եմ շնորհավորել Շիրակի մարզի բոլոր կանանց աղջիկներին, այս կանանց միամսյակի արդիվ, Հուսենայի միամսյակի իսկապես երջանկություն բերեր կանանց, թոտապեր նրանց հոգսեր ինչ-որ կերպ թետևացներ, Հուսենայի ընտանիքներում միայն խաղաղություն տիրեր, բայց գիտեմ ծանր է ձեր վիճակը, բայց եկեք այս ծանր վիճակում նեցուկ լինենք իրար ընտանիքում, հասարակության մեջ և կարողանանք հաղթարել, կարողանանք նաև միասնաբար պետությանը ստիպել, որ նայել իր հոգացյան տակ պայ ընտանիքներին, երեխաներին, կանանց և ամենակարևորը տղամարդկանց։ Այսօր կարծում եմ գործազրկության հիմնական տոկոսը տղամարդկանց է, բաժին ընկնում, ճիշտ է ինչ-որ շինարարություն կա քաղաքում, այնուամենայնիվ դարձյալ տեղացիները չեն աշխատում, մենք հազար ու մի բողոքներ ենք ստանում։ Կուզենայի, որ մի խոսքով, մենք ունենայինք աշխատող, արարող և երջանիկ ընտանիքներ այս կանը։ Շնորհակալություն հարգաժան հյուրեր, շնորհակալություն ցեզ, նաև հարգաժան հեռուստատիտողներ։ Հաղորդման վերջում ասեմ, որ եթե եղան մարդիկ, ովքեր ոչ այնպես ընկալեցին հաղորդման շրջանակներում առաջ քաշված հարցերը, ասեմ պարզապես, որ որևէ այլ նպատակ չկար, քան մտահոգությունը, որ մեր հայ ընտանիքները լինեն ավելի ամուր, լինեն ավելի պաշտպանված, իսկ պաշտպանվածություն բնավ չի նշանակում տղամարդու բիրտ ուժ և կանացի չմտածված խոնարհ Իհարկե ուժ, իհարկե խոնարհություն, բայց գիտակցված և չափի սահմաններում։ Ասեմ, եթերում փակագիծն էր, հաղորդում է, որ այսօր հեռարձակվեց, հովանավորվում էր Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան միջոցներով և պաշտպանված կանայք և երեխաներ առողջասարակություն ծրագրի շրջանակներում էր։ Առայժմ և չմոռանաք, որ փակագծում բացվում են փակագծեր։